Ի՞նչ ես անում ստեղ։ Երբ ես եկել ու ո՞նց ես գտել տան հասցեն։ Ես քո մոտ չեմ եկել։ Ու համ էլ բարև։ Ինչի՞ տենց վախեցար, Ագնես։ Վախեցած չեմ։ Ուղղակի զարմացել եմ։ Լավ ես։ Կապը լրիվ կորել է։ Չես զանգում, չես ասում ո՞նց ես։ Մենք երբեք կապի մեջ չենք եղել։ Ու արի հիմա դերասանություն մի արա, հա։ Ես չգիտեմ, թե դու ինչ ես եկել, ուզածդ ինչա, բայց արի իրար հետ անկեղծ լինենք, հա։ Ներս չեմ գալու, միան անգստացի։ Բայց ինչ որ մի բանի համար եկել ես, չէ։ Ինձ Ռիտանը պետք։ Ինչ, մի լոպե։ Այսինքն դու են տղեն ես։ Ես բան։ Բժիշկն ասաց, որ ինչքան հնարավոր է քիչ ոտի վրա լինես։ Իսկ քեզ երբ տեսնում եմ, ոտի ես։ Սխսոնան ամեղավոր։ Ահ, իր պատճառով ես գյուղով մեկ սևեր ես եմ։ Որ այդ լակոտին հիշում եմ, ոնց համարձակվեց վրես ձեր բարձրացնի։ Առաջինը քրոջդ կսպանեի, երկրորդը դրան։ Ապուշի նման կանգնել էի, չգիտե ինչ անեի։ Քրոջը պատճառով մարդ չգիտի ոնց իրան պաշտպանի։ Ինչ որտեղ Մելիքին էլ եմ հասկանում, ով իրա տեղը լիներ տես չաներ։ Չէ, տղեն չի հանգստանալու, չի հանդարտվելու։ Որ մտածում եմ, ինձ իրա տեղ եմ դնում, հաստատ հիմա սպանության հոդվածով նստած կլինեի։ Դրանք թողելի, ներվերիս վրա ազդում է։ Ավելի լավ եմ հատ կոֆետուր խմեմ, գնամ գործի, աշխատեմ, գոնե ներվերս կհանգստանա։ Ոչինչ, մի քիչ թող ժամանակ անցնի, Մելիք ուշքի կգա, ինքն իր արածի հետ այդ հաշվի կնստի, այդ ժամանակ կհանդիպեմ, կխոսամ հետը։ Քեզ լավ չես զգում, դողում ես, գույնը տեսել ես, արի պարկի, լսի, պետ չել, ոչ ման մի արա, հասկացար, ոչ ման չանես, ես շուտ կգնամ գործի ու հետ կգամ նանե հետ, ես կնստեմ, քանի երեխեն քնած է, դու գնա կողքը հանգիստ պարկի քնի, եղավ, հասկացար, գնա պարկի, ես շուտ կգնամ կգամ։ Չկա, չի պատասխանում։ Պետք է Երևան գնացող վաղոտներին գտնես։ Սաքո, ինչ ես իմացե, ինչ են խոսում, ինչ ես լսե։ Դե ասեց, որ Սոնան ոչ մի բան չի արել, որ ամեն ինչում ինքն է մեղավոր։ Բա ինչ է եղել։ Ես չգիտեմ, ես իսկականից ոչ մի բան չգիտեմ։ Գնամ տեսնեմ, ով ատեղ եք։ Դու որտեղ ես նելի ին ճանաչում։ Կարևոր չի։ Կարևոր է։ Վաղուց եմ ճանաչում։ Ինչ ա ուզած, դա ինչի ես եկել։ Դու ինչ գործ ունես, դու… Դու կապ չունես, ինձ հիմա Ռիտան ա պետք։ Ես կապ չունեմ, հա, բայց ուզեմ չուզեմ կապ եմ ունենալու։ Ես ես ընտանիքում տեղից իզալական հարաբերություններ չունեմ տան անդամների հետ, իսկ դու հիմա գալու ես ու ամեն ինչ փչացնելու ես։ Նորից եմ ասում, հանգստացի ու մի խառնվի իրար։ Այսինքն դու գիտեր ով անելին, դու գիտեր, որ ես տեղ եմ ապրում։ Հետո եմ իմացել։ Խնդրում եմ, քեզ գնա, դու գիտես, որ Խորենին ես դուր չի գա ու ինքը ոչ մի բան չգիտի, իրան դուր չի գա, որ դու գալի գնում ես Ռիտայի հետևից։
Խնդրում եմ քեզ, Մարատ, գնա։ Իրանք չգիտեն, որ ես ախպեր ունեմ, իրանք չգիտեն, որ պապաս ինչ-որ միտեղ տղա ունի։ Իսկ դու հիմա եկել ես, ամեն ինչ խառնում ես իրար, ամեն ինչ փչացնելու ես։ Գնա, խնդրում եմ։ Ես հիմա գնում եմ։ Բայց Ռիտային պետք է տեսնեմ։ Այսօր կլինի թե վաղը կապ չունի։ Ինչ ա քո ուզածը։ Հմ։ Ինչն ա քեզ գրավել փողը։ Չես ավատա։ Բայց ես սիրում եմ Ռիտային։ Դու։ Հա, ես։ Ես ինձ մեղավոր եմ զգում իր առաջ։ Մարատ, վերջացրու։ Դու վատ դերասան ես։ Դու գիտես, որ խորենի է ցանկացած թեմա լինի, ին վրա էլ ա դա ազդելու։ Էնպես որ գնա։ Ես գնում եմ, հա։ Ոնց որ միջև հիմա չէիր հիշում, որ ախպեր ունես, հիմա էլ մոռացի։ Էլ չգաս, խնդրում եմ, աղաչում եմ, մի արի էլ։ Սքանդվում, ես ինչ ա կատարում։ Վայ, Մարիամ ջան, ես չպիտի այստեղ լինեի։ Ինչ ես խոսում։ Սխալ էր իմ այստեղ գալը։ Մարիամ ջան, ես ինչ ես խոսում։ Մենք բոլորս գիտեինք, որ Մելիքը ինձ չի սիրում։ Դուք էլ գիտեիք, Ֆլորա ծյոցը։ Բայց ամեն ինչ արեցիք, որ մենք ամուսնանանք։ Ուղղակի ուզում էիք, որ Մելիքը մոռանա Սոնային։ Մտածում էիք, որ ամուսնանա իմ հետ, միանգամից կմոռանա, բայց տենց չեղավ։ Ու հիմա ես այստեղ չգիտեմ։ Ես հասկանում եմ, դու նեղված ես։ Ես նեղված չեմ, Ֆլորա ծյոցը։ Նեղված չեմ, ես դժբախտ եմ։ Ընդամենը մի օր է անցել իմ ամուսնությունից ու ես արդեն դժբախտ եմ։ Բայց ես գիտեմ։ Ես եմ մեղավոր։ Ես չպիտի ձեզ լսեի։ Չպիտի ձեզ լսեի։ Սոնան իրոք ոչ մի բան չի արել, չէ՞։ Դուք գիտեիք, Ֆլորա ծյոցը։ Գիտեիք։ Ֆլորա ծյոցը, գիտեիք դուք։ Մարիամ ջան, ես չեմ նեղանում քեզանից։ Ես հասկանում եմ քո վիճակը։ Հենց հանգստանաս, կգաս կխոսենք։ Գնամ շուտով, փոխեմ գնամ Երևան։ Ուզում ես ես գնամ։ Չէ, չէ, Սակո։ Դե ուրեմն ես քո հետ կգամ։ Չէ, էլի Սակո, առանց այդ տեղը չեմ գտնում։ Հա, բայց ո՞նց է գտնելու Մելիքին Երևանում։ Ոչ մեկը չգիտի ուր է գնացել։ Գիտեմ, Սոնայի հետևից, Սոնայի մոդել կգտնեմ։ Մարիամ, ես մեր տուն եմ գնում։ Ես մի րոպե ավել չեմ ուզում այստեղ մնամ։ Ինչ ես խոսում, Մարիամ ջան։ Հա, Ֆլորա ծյոցը, ես ինձ լավ չեմ զգում այստեղ, ես ինձ ավելորդ եմ զգում։ Շատ սխալ ես անում։ Ու ես չեմ թողնի, որ այդ սխալը անես։ Այս ամեն ինչը սկզբից սխալ էր։ Այս հարսանիքը վատ բեմադրած ներկայացման էր նման, որ մարդկանց բերանները փակենք, որ հանկարծ ավել պակաս չխոսեն ձեր մասին, իմ մասին։ Բայց ես ավելի լավ գնամ մեր տուն, տանից դուրս չգամ, ոչ մեկի երեսը չտեսնեմ, քան մնամ այստեղ որպես Մելիքի կին, իսկ Մելիքը անընդհատ փախնի ինձանից, այստնից, բոլորից։ Մարիամ ջան, Մելիքիս միտքը այնքան խառն է, խեղճ երեխես։ Ֆլորա ջոջա, ես ամեն ինչ արել եմ։ Ամենադժվար պահին Մելիքի կողքին եմ եղել, ինչով կարողացել օգնել եմ։ Ես նույնիսկ քերուս խնդրեցի, որ բողոք չգրի Մելիքի դեմ։
Դուք հասկանում եք, ես ընտանիքից դեմ գնացի Մելիքի համար։ Հա, արել ես։ Ճիշտ է, ով է բան ասում։ Հա, ու հիմա փոշմանել եմ, որ արել եմ։ Մելիքը անընդհատ Սոնայի մասին է խոսում։ Տպավորությունը ոնց որ ես սենյակում չլինեմ, մոռացել է մեր դերերի մասին, ով եմ ես, ինչ գործ ունեմ այստեղ։ Առաջ գոնե փորձում էր չխոսել այդ մասին, փորձում էր չքննարկել կատարվածը, Սոնայի անունը գոնե չտալ, իսկ հիմա հակառակը, անընդհատ Սոնայի մասին է խոսում, անընդհատ ասում է, որ սխալվել է։ Ես չեմ պատրաստվում անցնել իմ ինքնասիրության վրայով, ես չեմ մնա այստեղ։ Իսկ ուր ես գնալու։ Մեր տուն։ Իսկ հորդ մասին մտածել ես։ Ֆլորա ծյոթյա, խնդրում եմ, մի փորձեք ազդել ինձ վրա, լավ։ Ես պապայի հետ կխոսեմ, ինքը ինձ կհասկանա։ Մարիամ, դու Մելիքին սիրում ես, չէ։ Սիրում ես, չէ։ Դե ուրեմն պայքարի Մելիքի համար, որ կողքդ մնա։ Ամեն ինչ արա։ Սենց որ գա սենյակում նստես, լաց լինես, ի՞նչ ես փոխելու։ Մի օր էլ վեր կենա, գնա իսկապես։ Մարիամ, Սոնան քեզանից արժանի է, որ ես տանը լինի, չէ։ Դու ես օրինական ես տանը, դու ես Մելիքի կինը, ուրեմն պայքարի դրա համար, ամեն ինչ արա, որ ապացուցես ինքդ քեզ էլ ու բոլորին էլ, որ դու արժանի ես ես տանը մնալու ու Մելիքի կողքը լինելու։ Ես չեմ կարող։ Մարիամ, երեխան ամեն ինչ կփոխի, դու երեխա ունեցի։ Մելիքը տաննա։ Չէ, Վարդգես։ Հաստատ։ Վարդգես, գիտեմ, որ Մելիքը իրան շատ սխալապահ է, բայց չէ ուզի, որ հիմա իրանից բացատրություն ուզեիր։ Երկուսիդ գլուխն էլ տաք է, թող մի ժամանակ անցնի, հետո կնստեք, կհասկանաք, էլի։ Կհասկանանք, բայց հիմա կհասկանանք։ Տղեդ ինձ բան ուներ ասելու, դե թող գա հենց հիմա ասի։ Ու ասի դեռ ինչի համար իրան տենց պահում։ Եղածը քիչ է, ջայլա, գլխովդ քան բան անցա, դու էլ իրան հասկացի, էլի։ Հասկանում եմ, պատկեր, հասկանում եմ։ Դու գիտես ես ինչքան եմ Մելիքին հարգում, ոնց եմ ես իրան վերաբերվում, բայց այդ չի նշանակում, որ ես ու իմ ընտանիքը պետք է ես գյուղում խոսակցության թեմա դառնանք։ Ես քո խաթր իրան չեմ կպել, քեզ հարգելով ես իրա վրա ձեռ չեմ բարձրացրել։ Հասկանում եմ, Վարդգես ջան, իրավունք ունես, բայց դու ինձ հասկացի, ջահելա, անդադ այդ աղջկա մասին եմ մտածում, ոչինչ, ամուսնացել է, ես այդ խելքի կգա։ Վարդգես, մի գյուղի մարդ ենք, այնեն չլնի, որ ճանապարհները շեղենք, իրար երես չկարնանք, նայենք։ Եթե պետք է, ես կուղարկեմ, որ ինքը քեզանից ներողություն խնդրի։ Եթե պետք է, ես կխնդրեմ ներողություն, Վարդգես։ Մենակ խնդրում եմ, էլի, դու մեծ ես, դու պիտի ես ամեն ինչ նախաձեռնես, խնդրում եմ, հետո կխոսեք, կնստեք, կհասկանաք, հիմա ժամանակ չունեմ, պիտի գնամ, Վարդգես, հասկացի ինձ։ Բարև ձեզ, շատ լավ արեցիք, որ շուտ եկաք։ Հա, ահա որ հոգնած եմ, հազիվ եմ ոտքիս վրա կանգնում, մի քանի վիրահատություն իրար հետևից եմ արել։ Եկեք ես ձեզ թեյ սարքեմ, բարձրացեք վերև, պարկեք, հանգստացեք, համ էլ թեյ կխմեք։ Ես էլ էի դա որոշել, ինչ վիճակա տանը, Արիտան վերևում է։ Հա, իր սենյակում փակված է, ոնց գիտեք, ոչ խոսում է, ոչ շփվում է, բայց դուք մի անհանգստացեք, ես եմ բարձրանում իրա մոտ, խոսում եմ, հետո մի քիչ ցրվի, իմանա, որ ես տանը մենակ չի, ամեն ինչ անում եմ ես։ Շնորհակալ եմ, Ագնես, դու անում ես այն ամենը Ռիտայի համար, ինչ որ մենք պիտի անեինք, ժամանակս չի բավականացնում։ Ես ձեզ լրիվ հասկանում եմ։
Անգրես ոնց է, ամբողջ ճանապարհին գալիս էի ու մտածում էի, երբ եմ հասնելու տուն, Անգելիս գրկեմ ու վերանամ աշխարից, ամեն ինչից։ Ես միայն Անգելիս հետ եմ հանգստանում։ Անգելին լավ է, քնած է, Սոնան կողքին է։ Ես գնացի Սոնային բերեցի, որովհետև գիտեմ, որ Անգելինան Սոնայի հետ իրան շատ լավ ազգում։ Ինձ թվաց դուք ուրախ կլինեք, ես եմ գնացել Սոնային բերել ու մտածում էի, որ իմ պատճառով է ինքը գնացել, դրա համար ամեն ինչ արեցի, որ ինքը հետ գա մնա Անգելինայի կողքին։ Ագնես, դու ինքնագրող քայլեր պիտի չանեիր։ Ես տանը միայն դու չես ապրում, ու միայն քո որոշումը չի, որ կարևոր է։ Հա, բայց ես… Արի, արի, իմ աշխատասենյակը քննարկենք։ Ես արդեն լավ եմ։ Դե լավ է, կարևորը որ թեթևացել ես։ Շնորհակալ եմ քեզ շատ։ Ես բան չեմ արել, Սոնա։ Ուղղակի ուզում եմ իմանաս, որ եթե իմ կարիք ունենաս, միշտ կարաս զանգես, եթե ինչ որ էլի հարց լինի, միշտ կարաս դիմես ամեն հարցով։ Սոնա, դու հանգիստ դիմի ինձ, ես ամեն ինչ ավելի արագ կլուծեմ։ Ես վաղը մամայի հետ տեղափոխվելու եմ, տուն ենք վարձելու, ձեր տանը չեմ մնալու խորան, բայց կգնամ կգամ, մեր ախոն կտեսնեմ ու հետը կսպախվեմ։ Սոնա, բայց մենակ մնալը ապահովա, բայց Բագրատը… Հուսով եմ, որ էլ չեմ հանդիպի ու խոսելու առիթ չի լինի։ Լավ, Սոնա, երեկոնը կգամ կխոսանք, կքննարկենք, լավ մնա։ Ինչկա։ Երկու ժամից ավտոս կտան, մի կերպ եմ դիմանում խորո։ Բաղ հիմա բան եմ ասում, բայց լսում ես առանց տափակ հումորների։ Սոնայի հետ ակապված բան ասացի։ Դե որ նախաբանով է սկսում, արդեն պարզ է։ Բաղ հետ աղջիկը ավոր խնդիրների մեջ է, ավելի խառը, քան հնարավոր է պատկերացնել։ Ու դու ուզում ես փրկես իրան։ Բաղ ի՞նչ գնա։ Լավ, հիմա պետք է առաջնային Բագրատից ազատենք։ Ես չեմ ուզում նորից գլխիս պրոբլեմներ սարքեմ, չեմ ուզում դրա մռութը ջարդեմ, ու չեմ ուզում, որ Սոնայի համար վատ լինի։ Բա ինչ ես ուզում խորը։ Չգիտեմ, դրա համար եմ քո հետ խոսում, քո հետ եմ կիսվում։ Դե պետք է դրա թույլ տեղը գտնենք ու սեղմենք։ Ու ո՞նց։ Մտածել է պետք։ Ալո, Բագրատ Սաքոնա։ Ես քո ավեսը չում եմ։ Բագրատ, չանջատես հեռախոսը, կարևոր բան եմ քեզ ասելու։ Արագ ասա։ Մելիքը գալիս է Երևան։ Ինչի։ Չգիտեմ ինչի, բայց Սոնային է տեսել, ինչ-որ բան է եղել, հիմա ինքը շատ վատ վիճակում է ու խմած է։ Ուրեմն լսի, քեզ ինչ եմ ասում։ Նենց պետք անես, որ ձեզ չհանդիպի, առավել ևս քեզ,
Չգիտեմ, գնա միտեղ թաքնվի, միջև գանք հասնենք Երևան։ Քո պատճառով Մելիք արդեն մի անգամ դուրսվել է, նենց մի արա, որ էլի դուրսվի։ Լսում ես? Գոնը մի բառ ասա, որ հասկանամ, լսեցիր թե չէ։ Լսեցի։ Ես ձեզ չեմ հասկանում, քանի դեռ այդ աղջիկը գնացել էր, դուք էիք անընդհատ ասում, որ հետ գար, իսկ հիմա… Ես քեզ նման բան չեմ ասել, Ագնես, դու քեզ հարշիվ տալիս ես, ինչ ես խոսում… Ես… Հա… Ես եմ Սոնային բերել իմ տուն ու խնդրել եմ, որ մնա Անգելի հետ, բայց հետո ինչ-որ բան չստացվեց, ու եթե ինքը ուզեց գնա, ու ես թույլ տվեցի, որ գնար, ուրեմն այդպես էր պետք։ Դու շատ սխալ բան ես արել, որ նրան թույլ ես տվել մեր տուն գա։ Ես ուղղակի չմտածեցի, որ դա ձեզ դուր չի գա, ընդհակառակը ես… Դրա համար, Ագնես, ինքնագլուխ քայլեր անելուց առաջ խոսեիր, քննարկեիր։ Դու… Չես վախենում Սոնայի ներկայությունից։ Հիմա մեր ընտանիքում շատ խառը վիճակ է։ Քո խորենի հարաբերությունները, Ռիտայի գտնվելը, Անգելը ու Սոնան, մի մարդ, որից չգիտես ինչ սպասես։ Ես ամեն ինչ շատ լավ մտածել եմ, եթե դուք նկատի ունեք, որ խորենին պետք է խանդեմ, ուրեմն ձեզ ասեմ, որ ես դա էլ եմ մտածել ու խանդելու առիթ չկա, ամեն ինչ իմ հսկողության տակ է, ես գիտեմ ինչ եմ անում։ Այդպես չի, եթե ամեն ինչ քո ու իմ հսկողության տակ լիներ, այն դեպքում կլիներ, եթե մենք ճանաչեինք Սոնային, իմանայինք, թե նա ով է, ինչ կարող ենք նրանից սպասել, բայց մենք չգիտենք ով այդ աղջիկը։ Մենք իրան մեր կյանք ենք մցրել, մեր ներքին խոհանոց, ու չգիտենք, թե ինչ կարելի է նրանից սպասել, ու դա մեր կյանքը ավելի բարդացնելու է։ Դու, Ագնես, ամեն ինչ միշտ շատ սխալ ես անում, հետո էլ դժգոհում ես, որ քո ու խորիկի հարաբերությունները այնպես չի, ինչպես դու կուզենայիր, քեզ համար հաճելի չի։ Դու քո այդ քայլով շատ մեծ սեպ ես խրել քո ու խորիկի հարաբերությունների մեջ, իմ ու Մարգարիտայի, ու հիմա այս ամեն ինչից հետո շատ ավելի դժվար է լինել ու շտկելը, վերականգնելը։ Ես չգիտեմ ինչ եմ անելու, իսկապես չգիտեմ։ Լավ, գնա, ու եթե դժվար չի ինձ համար, թե բեր, հա, խնդրում եմ։ Ես ուզում էի ձեզ հետ խոսել, Ռիտայի հետ կապված։ Մելիքի հետ կապված։ Ձեզ ոչ մի բան չի հետաքրքրում։ Ոչ մի բան։
եմ, որ դա իմ գործը չի։ Ասա, սկսել ես, ասա։ Ռիտան ինձ պատմություն պատմեց, իր կյանքից, ու ոչ հեռու իր անցյալից։ Մարատի մասին։ Եվ։ Եվ դուք պետք է շատ զգուշ լինեք։ Դուք տանը չեք, Խորենն էլ ոչ մի բան չգիտի։ Ռիտան ուզում է հանդիպում փնտրի այդ տղայի հետ, ու ես պատմություններից ոնց հասկացա, դուք դեմ եք, ու այդ տղան այդքան էլ նորմալ տղա չի։ Ինչ է ասել Ռիտան։ Ասում է, որ ուզում է փախնի հետը, ու ինչ որ տարօրինակ բաներ է խոսում։ Օրինակ։ Օրինակ ասում է, որ գուցե տղան չի եղել, որ դա իր երևակայությունն է, դրա համար ուզում է գտնի, որ… Բայց Ռիտան տարօրինակ բաներ չի խոսում։ Ես հո չեմ հորինում, ես որտեղից գիտեի այդ տղայի մասին, ինքն է չէ պատմել։ Ես ձեզ ոչ մի հարց չեմ տա, ես դրա իրավունքը չունեմ, բայց եթե ինձ լսեք, Ռիտային կտեղափոխեք կլինիկա։ Արտնացավ։ Հա, ու բակա ուզում իչնի երեխեն։ Ես ժամին, բայ… Ձայնակներ… Ինչի ես զանգել։ Սոնանը տեղա։ Կարծեմ մենք բան էինք պայմանավորվել, քեզ չէի ասել, որ ինձ չզանգես։ Կարևոր բան ունեմ ասելու, զանգում եմ չի պատասխանում։ Մի զանգի։ Չգիտեմ, մի ձև արա թող զանգի ինձ։ Օրինակ ինչ ձև գտնեմ։ Տանեմ Սոնային հեռախոսս, տամ ասեմ անբագրատնա զանգում, դու լրիվ գժվել ես, անջատի ենց հիմա չզանգես էլ։ Ուրեմն ես ատեղ եմ գալիս։ Ալը։ Գնում եք։ Ինք է ժամին ճաշումա։ Դե ոչ ինչ, մի քիչ կշրջենք, հետո կգնք, անպայման կճաշի։ Ասա։ Կներես, որ խանգարում եմ, ուղղակի ես ուրիշ ոչ մեկ հետ չէի կարող կիսվել։ Ասա։ Հիմա ճիշտ է, աննորմալ կթվա ասածս, որովհետև ես եմ Սոնային տուն բերել, բայց ես սկսել եմ կասկածելը։ Ագնես, նորմալ խոսա, խաչբար չեմ լուծում։ Խորեն, լսի, Անգելինայի հետ արդեն դուրս են եկել զբոսնելու, հիմա էլի են ուզում դուրս գան, բայց ժամը չի, ու Սոնան իրեն շատ տարօրինակ է պահում, անընդհատ առանձնանում է, գաղտնի խոսում է հեռախոսով, չեմ հասկանում ինչ է կատարվում, ու հիմա նորից կրկնում է, որ Անգելինայի հետ ուզում է դուրս գալ գնա զբոսնելու։ Հետո։ Ու չգիտեմ, մտածում եմ ինչ որ վատ բան չլինի, վախենում եմ։ Քիչ կինո նայի։
Ալո։ Ինչ եք անում։ Երեխայի դուրս են գալիս։ Տեղ ունես գնալու՞, թե։ Չէ, երեխան է ուզում։ Բակ ենք դուրս գալիս։ Լավ, դե կզանգես, երբ որ տուն գաք։ Լավ։ Արա բաս դուրը, Բագրա, արա բաս դուրը, Բագրա դուրը բաս, արա, ասում արա դուրը բաս, հետը, արա դուրը բաս, Բագրա, Սոնա, սպասի, Սաքոն էր զանգել, Մելիքը քաղաքը գալիս, ուզում ա քեզ տեսնի, զանգում եմ չես պատասխանում, դրա համար էլ եկա, որ ասեմ։ Երբ ա եկել։ Չգիտեմ, կարող արդեն հասած լինի, կասես ինչ է ուզում քեզ տեսնի։ Հա, կասեմ, հույս ունենալա, որ դրանից հետո կարող այլ իրար երբեք չտեսնենք։ Ասեցի, չէ ձեր տունա գալի, որո կարողա Սոնան քանել խելոք չի, ոնց որ դու ես պատկերացնում, հա՞։